ոնց էինք ասում, բարև ձեզ։ Ձեզ հետ Անին է եւ Գոհարը։ Հիմա այդ եմ ասում, որ Անի, իսկ դու գիտես, տենց կասեմ։ Վերջում ինչ պետք է ասել։ Հումորը։ Ինչ հումոր։ Այսօր խոսում ենք վախերից ու նրանից, թե ինչի է դա նորմալ։ Վախենում եմ մոռանում։ Վախենում։ Այսօր խոսում ենք վախերից ու նրանից, թե ինչ է դա նորմալ, հա։ Ոնց ուզում ես ասա, պրոստը միտքը տուր, որ խոսում ենք վախերից ու նորմալ է այդ, որ վախում են։ Դու արդեն ասում եմ։ Հա, давай։ Okay, ինչ են հարաբերություններում մարդիկ լռում, հաճախ լռում, թե լռում։ Ոնց քեզ կոմֆորտ է։ Սկիզբը ես գիտեմ, որ դա Հա։ Թե Okay, okay. Хорошо, идём։ Հա։ Որպես պատճառ ստեղ կարա նաև լինի այն, որ երկարացնում եմ, որտեվ չեմ հիշում ինչ էի գրել։ Հա, ես եմ մտածում։ Այդ սաղ մոռացանք նորից հիմա այս պահը։ Այս թեման պրոստը այնքան լավն է ու жизненный է, որ սխմիր, երկուսն է։ Հա։ Իմն է, հաստատ։ Հա։ Սխմել եմ, սենց եմ։ Կարող մի հատ նորից նայեմ։ Չէ, չէ, նստի մի շարժվի։ Այսօր, չէ, մի րոպե։ Հա, այս անգամ խոսելու ենք թու, Պրոստը ասա քննարկելու ենք։ Հա։ Թու, սպասի։ Լարվում։ Չէ։ Հա, չէ, խոսքը խի։ Հիմա շատ տարածված է, չէ, այն չէ, մի րոպե, հիմա շատ տարածված է ինֆորմացիան համար։ Ինչ որ մի տեսակ ոնց որ ուղեղներս այս պրոցեսի մեջ Լարվել ենք։ Խի խոսքի։ Լրացնելով քննարկման այս, չէ, մի րոպե։ Լրացնելով միտքը, ինչքանով որ գիտեմ, կարծում եմ, չէ, մի րոպե։ Կարևոր ինքնաճանաչումն է առհասարակ մեր կյանքում։ Բոլոր իրավիճակներում ընտրեք դա։ Այո։